Pedagogic amutnele comitet, հրապարակել է մեր երկրի 1000 խոշոր հարկ վճարողների տվյալները 2020 թվականի արդյունքներով եւ համաձայն հրապարակված ցանկի 1000 խոշոր հարկ վճարողների կողմից 2020 թվականի ընթացքում պետական բյուջե վճարվել շուրջ 987.7 միլիարդ դրամ, ինչը կազմել է մեր երկրի հարկային եկամուտների շուրջ 71.3%-ը։ Իսկն 1000 հարկ վճարողները վճարել են ընդհանուր եկամուտների 71.3%-ը, եթե դա համեմատենք նախորդ տարվա հետ, կստացվի հետևյալ պատկերը. Նախորդ տարի մի փոքր ավել էին վճարել 1000 խոշոր հարկ վճարողները, նրանց վճարումները կազմել 1.61 միլիարդ դրամ. Տեսակարար կշիռը ընդհանուր վճարումների մեջ նախորդ տարի կազմում էր 72.5%. Գնահատելով ցուցանիշները, ֆիքսում ենք, որ 2020 թվականին 1000 խոշոր հարկ վճարողները շուրջ 74 միլիարդ դրամով պակաս հարկեր են վճարել։ Ընդհանրապես 2020 թվականի հարկային եկամուտները 2019 թվականի հարկային եկամուտներից նվազեն մոտ 79 միլիարդ դրամով, եւ ասացի արդեն, որ դրանից մոտ 74 միլիարդը բաժին է ընկնում 1000 խոշոր հարկ վճարողներին։ Դա շատ բնական է, այդպես է պետք է լինի, որովհետև ըստ էության այն իրավիճակը, ինչի մեջ մենք հայտնվեցինք 2020 թվականին կապված կորոնավիրուսի հետագայում, նաև պատերազմի պատճառով, ինքը իր ազդեցությունը թողել համարյա թե բոլոր ոլորտների վրա եւ հավասարաչափ հարկային եկամուտների նվազում կամ որոշ տեղեր իհարկե ունենք նաև ավելացումներ։ Եթե անդրադառնանք հրապարակված ցանկի առաջին 10 խոշոր հարկ վճարողներին, ըստ էության այստեղ մենք զգալի փոփոխություններ չենք ունեցել։ Մեր երկրի առաջին հարկ վճարողը դա Grand Tobacco կազմակերպությունն է, որի վճարումները 2020 թվականին գերազանցում են 50 միլիարդ դրամը, չնայած 19 թվականին համեմատ այս կազմակերպության վճարումները նվազել են շուրջ 6.4 միլիարդ դրամով։ Այնուամենայնիվ, կազմակերպությունը տարին ամփոփել է, զբաղեցնելով առաջի հորիզոնականը։ Ընդհանրապես առաջի տասնյակում մենք ունենք ընդամենը 1 փոփոխություն 2019 թվականի արդյունքներով։ Տասնյակում գտնվող էլեկտրական ցանցերը 20 թվականին զբաղեցնում է 11-րդ հորիզոնականը, եւ առաջի տասնյակում նրան փոխարինել է MTS կազմակերպությունը։ Անգամ առաջի տասնյակը զբաղեցնող հարկ վճարողների մոտ մենք ունենք էական փոփոխություններ հարկերի ավելացման կամ նվազման առումով, եթե բացարձակ թվերով խոսենք, ապա ամենաշատ հարկերի ավելացում 2020 թվականին տեղի ունեցել Geopro Mining Gold կազմակերպության մոտ։ Այս կազմակերպության մոտ հարկային եկամուտները 20 թվականին 19 թվականի համեմատ ավելացել են շուրջ 9.4 միլիարդ դրամով, դա մեզ բոլորիս հայտնի սոտքի հանքավայրն է, եւ այն իրավիճակը, ինչի մեջ մենք հայտնվեցինք պատերազմից հետո, իր ազդեցությունը կունենա վճարումների առումով 2021 թվականին, որովհետեւ 2020 թվականին կազմակերպությունը բնականոն միջև պատերազմի ավարտը անգամ աշխատում էր եւ հաշվարկում եւ սահմանված կարգով բյուջեր վճարում իր հարկային պարտավորությունները։ Թե ինչ պատկեր մենք կունենանք 2021 թվականին, դա արդեն կախված կլինի այն փաստից, թե կազմակերպությունը երբ կսկսի գործել եւ ինչ պայմաններով կազմակերպի իր գործունեությունը։ Երկրորդ կազմակերպությունը, որ բացարձակ թվով ունեցել է հարկային եկամուտների աճ, դա CPS կազմակերպությունն է, կազմակերպություն, որը զբաղվում է վառելիքի ներմուծմամբ եւ իրացմամբ։ Ընդհանրապես, եթե մենք գնահատենք 10 խոշորները մեր կողմից հրապարակված, ապա կտեսնենք, որ ոլորտը, ոլորտային այստեղ մեծ տեսակարար կշիռ ունեն ծխախոտի արտադրությամբ եւ ներմուծմամբ զբաղվող կազմակերպությունները։ Առաջի տասնյակում են իհարկե նաև հանքարդյունաբերության ոլորտի կազմակերպությունները, օգտվելով առիթից ասեմ, որ վերջերս անընդհատ շահարկվող այն քննարկումներին, որ ոլորտի կազմակերպությունները ընդհանրապես շահութակ չեն վճարում, չի համապատասխանում իրականությանը,
ոլորտը ընդհանրապես տարիներ շարունակ, ես անդրադառնամ վերջին 3 տարիներին, ապահովում է Հայաստանի Հանրապետությունում հայտարարագրված շահութարկի միջինացված մոտ 10%-ը, իսկ ընդհանուր առմամբ որպես հարկային եկամուտներով ապահովող ոլորտ, դա մեր երկրի համար շատ զգայուն, շատ կարևոր ոլորտ է, եւ ինչպես բացարձակ թվով, այնպես էլ տոկոսային հարաբերությամբ մեծ տեսակարար քշիր ունի ընդհանուր հարկային եկամուտների մեջ։ Ոլորտային գնահատական տալու դեպքում մենք ունենում ենք հետևյալ պատկերը, որ ամենաշատ հարկային եկամուտներ ապահովված ոլորտը դա առևտրի ոլորտն է, դա մարածախ առևտրի եւ մեծածախ առևտրի ոլորտներն են, չնայած դրան, որ այստեղ մեծ քանակով կազմակերպություններ են ներառված։ 2021 թվականին Հայաստանի Հանրապետության բյուջեի մասին օրենքով նախատեսված է 1 տրիլիոն 422 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, ինքը իհարկե գերազանցում է 2020 թվականի ցուցանիշը եւ համարյա մոտենում է 2019 թվականի ցուցանիշին։ Սրա կատարման հետ կապված դեռևս գնահատական տալ, որ այն ինչ չափով կկատարվի կամ գերակատարվի կամ ինչ-որ թերակատարումներ կունենանք, դեռևս շատ վաղ է, որովհետև ամբողջովին այն կախված է լինելու տնտեսության կողմից հայտարարած 2020 թվականի շահութարկից, կախված է լինելու տնտեսության վիճակից եւ այլ բազմաթիվ գործոններից, դա է պատճառը, որ ներկա պահին ծերն պահեմ մնում դրա ռեալության հետ կապված գնահատականներ տալուց։